Յուրաքանչյուր ոք իրավունք ունի քվեարկության օրվանից ոչ ուշ, քան 5 օր առաջ ընտրողների ցուցակներում տեղ գտած անճշտությունները, այդ թվում դիմողի անձին չվերաբերող, վերացնելու մասին դիմում ներկայացնելու լիազոր մարմին։ Լիազոր մարմինը դիմումը ստանալուց հետո 5 օրվա ընթացքում, սակայն քվեարկության օրվանից ոչ ուշ, քան 4 օր առաջ, ՀՀ ընտրական օրենսգրքով սահմանված բավարար հիմքերի առկայության դեպքում ընտրողների ցուցակում կատարում է անհրաժեշտ փոփոխություններ կամ ուղումներ, այդ մասին գրավոր տեղեկացնելով դիմողին։ Քվեարկության օրվան նախորդող 4 օրվա ընթացքում մինչև քվեարկության ավարտը յուրաքանչյուր ոք իրավունք ունի իրեն ընտրողների ցուցակում ընդգրկելու մասին դիմում ներկայացնելու լիազոր մարմին։ Ընտրողների ցուցակում ընդգրկելու մասին լիազոր մարմնի տեղեկանքի հիման վրա ընտրողների ցուցակում լրացում կատարում է տեղամասային ընտրական հանձնաժողովը քվեարկության օրը լրացուցիչ ցուցակ կազմելու միջոցով։ Ընտրողների ցուցակներում անճշտությունների վերացման եւ ցուցակում լրացումներ կատարելու վերաբերյալ վեճերը լուծվում են Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով եւ ժամկետներում։ Դատարանը ցուցակների անճշտությունները վերացնելու վերաբերյալ վճռը կայացնում է դիմումը ստանալուց հետո 3 օրվա ընթացքում։ Ընտրական հանձնաժողովները իրավունք ունեն սեփական նախաձեռնությամբ որևէ փոփոխություն, ճշտում կամ լրացում կատարելու ընտրողների ցուցակներում, այդ թվում լրացուցիչ ցուցակներում, բացառությամբ քվեարկության օրը, ընտրական տեղամասում տարասխալների եւ տեխնիկական վրիպակների ուղման, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 13-րդ հոդվածով սահմանված դեպքի։